Եթերում լուրերի թողարկումն է, ես Մերի Դանիելյանն եմ, բարի օր։ Հայ-իրանական Նորդու զագարակ անցակետում ժամանակավորապես դադարեցվել է սահմանի հատումը քաղաքացիների համար։ Լրատվամիջոցների փոխանցմամբ սահմանափակումը պայմանավորված է իրանական կողմում ինտերնետ կապի խափանմամբ, ինչի պատճառով խաթարվել է Իրանում մաքսային ձևակերպումների համակարգի աշխատանքը։ Ըստ տեղեկությունների, անսարքությունները գրանցվել են գիշերը ժամը 4-ին։ Նշվում է, որ Իրանի սահման տանող մայրուղում բեռնատարների հերթ է գոյացել։ Ռուսաստանի արտգործնախարարությունն էլ շնորհակալություն է հայտնել Հայաստանին Իրանից իրենց քաղաքացիների դուրսբերման հարցում ցուցաբերած օգնության համար։ Միացյալ Նահանգներում տեղակայված Իրանի մարդու իրավունքների պաշտպանների գործակալությունը հաղորդում է, որ փետրվարի 28-ից մինչև այսօր Իրանում զոհվել է 1097 խաղաղ բնակիչ։ Կառույցի տվյալներով զոհվածներից 181-ը մինչև 10 տարեկան երեխաներ են։ Քաղաքացիական անձանց շրջանում վիրավորների թիվը հասել է 5402-ի, այդ թվում 100 երեխա։ Միաժամանակ Իսլամական Հանրապետության հանգուցյալ գերագույն առաջնորդի օգնական Մոհամմադ Մոհբերը հայտարարել է, որ Իրանը Միացյալ Նահանգների հետ բանակցելու հիմքեր չունի, Թեհրանը պատրաստ է շարունակել ռազմական գործողությունները։ Իդեպ, պաշտոնապես չհաստատված տեղեկություններով Իրանի նոր գերագույն առաջնորդ է ընտրվել սպանված այաթոլլա Ալի Խամենեիի որդին, Մոջթաբա Խամենեին։ Նշվում է, որ որոշումը կայացրել է 88 բարձրաստիճան շիա հոգևորականներից բաղկացած խորհուրդը։ Միացյալ Նահանգների զինված ուժերի կենտրոնական հրամանատարության ղեկավար Բրեդ Քուփերը նախորդային տեսաուղերձով հայտարարել է, որ Իրանի դեմ ռազմական գործողություններում ներգրաված է ավելի քան 50,000 զինծառայող, 200 կործանիչ և 2 ավիակիր, ինչպես նաև ռմբակոծիչներ։ Երևանի Կապույտ մզկիթում Իրանի հանգուցյալ առաջնորդ այաթոլլա Ալի Խամենեիի հիշատակի արարողություն է տեղի ունեցել։ Հայաստանում բնակվող իրանցիների, Իսլամական Հանրապետության դեսպանատան պաշտոնյաների և աշխատակիցների, ինչպես նաև տեղացիների մասնակցությամբ։ Հայաստանում Իրանի դեսպանատանն այսօր Սքոմատյան է բացվել։ Բազմաթիվ քաղաքական ու հանրային գործիչներ այցելում են դեսպանատուն իրենց ցավակցությունը հայտնելու Իրանում պատերազմի հետևանքով զոհվածների հիշատակին, նաև զորակցություն հայտնելու Իրանի ժողովրդին ու պետությանը։ Տարածաշրջանում իրավիճակի կտրուկ սրմամբ պայմանավորված Երևան երիտասարդական նվագախումբը ժամանակից շուտ հատուկ չվերթով Բեյրութից վերադարձել է Հայաստան։ Լիբանանում Հայաստանի դեսպանության տվյալներով դեսպան Սարմեն Բաղդասարյանը և այլ դիվանագետներն իրականացրել են ռմբահարվող տարածքներով դեպի օդանավակայան համույթի տեղափոխման և ուղեկցման աշխատանքներ։ Ավելի վաղ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն էր տեղեկացրել, որ քաղաքապետարանը ամենժամյա ռեժիմով զբաղվում է երեխաների վերադարձի հարցերով։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը ցավակցել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանին։ Նախագահին հղած ուղերձում կաթողիկոսը վշտակցություն է հայտնել իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդի, Իրանի բարձրաստիճան պաշտոնյաների և քաղաքացիների նահատակության կապակցությամբ և խաղաղ ու անվտանգ կյանք մաղթել իրանցիներին։ Գարեգին II-ը նաև խոր մտահոգություն է հայտնել Իրանի դեմ ռազմական հարձակումների կապակցությամբ։ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ երկկողմ տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 15-րդ նիստում շնորհակալություն է հայտնել նրան Հայաստանի և Ադրբեջանի միջև ընթացող խաղաղության գործընթացին ցուցաբերած անձնական աջակցության համար, նաև Վրաստանի պետությանն ու ժողովրդին մշտական աջակցության համար։ Փաշինյանը շեշտել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև տնտեսական կապեր են հաստատվում Վրաստանի օգնությամբ։ Բայց նաև ես կարծում եմ, որ մենք պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնենք այն մեծ հնարավորությունների վրա, որ բացում է մեր տարածաշրջանի համար։ Իհարկե հիմա միջազգային իրավիճակը շատ բարդ է եւ մեծ առումով տարածաշրջանային իրավիճակն է շատ բարդ բայց մյուս կողմից մենք հույս ունենք եւ համոզված ենք, որ ամեն դեպքում ռազմավարական առումով տարածաշրջանային ընկալումը շատ կարևոր է եւ մենք պետք է մեր ռազմավարությունները կառուցենք, իհարկե յուրաքանչյուրս մեր օրակարգ ունենալով, բայց ակնհայտորեն տարածաշրջանային ընկալումը հնարավորությունների
մարտահրավերների ռիսկերի շատ կարևոր է։ Այսքանը կհանդիպենք ժամը 19-ին մեր ամփոփիչ թողարկմանը։